Գորիսի համայնքապետարանում ներկայ կայքէջում, տեսնեք, որ մենք գրեթե ամեն 3-4 ամիսը մեկ նման միջոցառումներ ունենում ենք, այսինքն մի քանի փողոցների ավարտում։ Եթե սենց ձևակերպեմ, վերջին մեկ տարվա ընթացքում սա 8-րդ փողոցն է, որ ավարտեցինք, կապիտալ վերանորոգել է։ Իսկ մենակ 2023 թվականին սա արդեն թվով երրորդ մանկապարտեզն է, որ կապիտալ վերանորոգել եւ ավարտել է։ Այսինքն վերջին 2 տարում 6 մանկապարտեզներ են վերանորոգվել, որոնցից 3-ը ամբողջական կապիտալ։ Պարոն Առուշանյան, շարունակում են քննարկել ձեր եւ Նիկոլ Փաշինյանի այսպես հարաբերությունները, նաեւ կան քննադատություններ առ այն, որ շատերը, ովքեր ձեզ հետ հույսեր էին կապում, ձեր ետևից գալիս էին, այս իրավիճակից սրտնեղել են իրապես, որովհետև ձեզ հարցեր ունեն ու այս ամբողջ աղմուկի մեջ չեն կարողանում նաև ուղղել։ Քաջան համայնքի տոնին այդ բոլոր հարցերին պատասխանել եմ, չեմ կարծում, որ կրկնվել են, ավելի ճիշտ է։ Պարոն Առուշանյան, այ տեսեք, Արցախում էլ շատ ներդրումներ կատարվեցին, շատ շենք շինություններ, բայց երբ որ պետության ղեկավարը դա չի պահում, գտնվում է մի գող, որ դա տանում է։ Հիմա դուք այստեղ ահագին ներդրումներ եք կատարում, ոնց եք պահելու, երբ որ թշնամին ասում է, որ միջանցք է ուզում այստեղից։ Իմ կյանքի գնով։ Իսկ այն ինչ վերաբերում է Արցախին, իհարկե շատ մեծ ցավ կա բոլորիս մեջ, որ այս պահին մենք նույնիսկ այս ուրախ մթնոլորտում ենք, բայց մեր քույրերը, եղբայրները շրջափակման մեջ են եւ չգիտեմ վաղը կամ մյուս օրը ինչ է լինելու։ Արցախում կան շատ ուժեղ գեներալներ, որոնցից մի քանիսին անձամբ ճանաչում եմ, գիտեմ նրանց խիզախությունը, եւ ես կարծում եմ, որ պետք է առաջի պլան գան ոչ թե մարդիկ, ովքեր այսօր քննարկում կամ քվեարկում կամ չգիտեմ ինչ են անում, այլ կան մարդիկ, ովքեր կռվի փորձ ունեն եւ կարողանան մարդկանց մոտիվացնել։ Ճակատագիրը այդպիսին է եւ պետք է ուրեմն մենք եւս մեկ անգամ պատերազմենք։ Թեկուզ բնության օրենքն է, պատերազմներ միշտ եղել են, կան եւ լինելու են, ուղղակի էս այն դեպքն է, որ չի կարելի հանձնել։ Եթե մի անգամ հանձնվենք, հաջորդը կլինի Սյունիքը, Երևանը եւ մնացածը։ Մենք պետք է հասկանանք, որ դա այդ դավաճանական խոսքը, որ գոյություն ունի, որ այ ղարաբաղցիները, էս ինչները, ինչները, դրանք մեր քույրեր, եղբայրներն են, մեր բոլորիս երակներում նույն արյունն է հոսում, եւ մենք պարտավոր ենք Արցախի համար տալ կյանք, ու ոչ թե դա պետք է լինի խոսքով, այլ բոլոր մարդիկ էլ կարծում եմ նորմալ է, որ ցանկանում են այս գեղեցիկ աշխարհում ապրեն, բայց եթե ճակատագրով մեզ տրված է, որ մենք պետք է կյանք տանք Արցախի համար, ուրեմն մենք պարտավոր ենք։ Միլիոնավոր հայեր հազարամյակներ շարունակ կյանք են տվել մեր լինելության համար, մեր այսօրվա լինելության համար, մեր հայ գենետիկ կոդի համար, եւ մենք էլ պարտավոր ենք։ Այն ինչ վերաբերում է հայրենիքի ցանկացած քառակուսի մետրի համար, այո, բոլորս պարտավոր ենք, կռվենք, նորից եմ կրկնում, եւ Արցախում այս խնդիրը պետք է լուծեն, հենց իրենք զարկ կտան։ Ես կարծում եմ Հայաստանի Հանրապետությունում շատ հայրենակիցներ կան, ովքեր անմնացորդ նվիրված են գաղափարախոսությանը եւ իրենք էլ կգան եւ կմիանան այդ ամենին։ Այսինքն Արցախի հարցի շուրջ ձեր տեսակետը չեք փոխել, անհրաժեշտության դեպքում կրկին պայքարի առաջամարտիկներից եք լինելու։ Ես չեմ ուզում տենց շատ ինչ-որ գովքով առաջամարտիկ, որպես մի հազարավոր զինվորներից մեկն էլ ես եմ լինելու, այո, առաջին հենց վայրկյանից։ Մենք չխոսացինք պլանների մասին, քաղաքի բարեկարգման, այսինքն, չգիտեմ, մինչև տարվա վերջ կամ մոտ կես տարվա մեջ ինչ էր պլանավորում։ Դուք ճանապարհին, որտեղ ես գալիս էինք այստեղ, եթե նկատել եք, երկու տեղ նույնպես լայնածավալ շինարարություն են կատարվում։ Դրանից բացի ունենք եւս երկու նոր թաղամաս, որ պետք է բարեկարգվեն, այսինքն արդեն եղել է մրցույթը, կան կամպանիաները, որոնք մրցույթը շահել են։ Այսպես ձևակերպեմ, մենք հետևյալ սկզբունքն ենք որդեգրել հենց 2017 թվականից, որ Գորիսում ոչ մի վայրկյան չպետք է շինարարություն կանի։ Եթե դուք տեսաք այդ անձրևի տակ, որ շինարարները աշխատում են, ոչ թե այսօր տոն ա քաղաքում կան մեդիա դաշտի շատ մարդիկ դա դրա հետ կապում, ցանկացած վայրկյան կարող է գալ, Գորիսում շաբաթ կիրակի չկա, որովհետև շատ երկար ժամանակ են մեր որոշ մարդիկ բաց թողել ու քաղաքի իրավիճակը այնպիսին ասել, որ ուղղակի ժամանակ չունենք, պետք է շատ արագ աշխատենք եւ շատ աշխատենք, որպեսզի նախ մարդկանց աշխատատեղի խնդիր լուծենք, երկրորդ Մենք հազարամյակներ, հազարամյակների քաղաքակրթություն ունենք եւ նորմալ չի, որ այսօր հայը պետք է ապրի ինչ-որ մի իրավիճակում, որտեղ ցեխ է։ Նույն ոնց որ այս գյուղում որ դուք եղել եք, այդ գյուղը նույնպես չպետք է մենք տարբերենք քաղաքից, եւ գյուղը պետք է, գյուղացու կյանքի որակը պետք է, եթե օբյեկտիվ ասեմ, պետք է իմ կարծիքով ավելի լավ լինի, քան որ քաղաքում են բնակվում, որտեղ մարդիկ սահման են պահում, եւ իրանց աշխատանքը ավելի բարդ է եւ դժվար։ Հետեւաբար մենք էլ պետք է առաջնային ուղղությունը միշտ վերցնենք հենց այդ գյուղը։ Պարոն Առուշանյան, դուք ձեր խոսքում նշել եք, որ 6 միլիարդի կառավարության սուբսիդավորմամբ աշխատանքներ են կատարվել։ Կասեք, հիմնականում ինչ ենթակառուցվածքներին է։ 6 միլիարդը չեմ ասել, որ մենակ կառավարությունն արել, սուբսիդավորմամբ համա։ Այո, հենց այս նույն աշխատանքները, որը դուք տեսաք, նույնպես սուբվենցիայով էր, այսինքն կան տարբերակներ, որ 50% համայնքն է, 50 կառավարությունը, կան նույն կոմպոնենտները տարբեր են, օրինակ մանկապարտեզինը կառավարությանը փոքր ավելի շատ է, կան տեղեր, եւ որտեղ չկան տնտեսական մեծ ավելի տենց կոմպոնենտներ ավելի բարձր չեն, համայնքի տոկոսն ավելի բարձր, այսինքն եւ ոչ միայն կառավարության ներդրումներն են, նաեւ կան մեր բարերարների ներդրումներ, համայնքին ամենափոքրն է, եթե ես ձևակերպեմ, տարբեր միջազգային գործընկերների հետ փորձում ենք ճիշտ կապեր պահել, շփման եզրերը բավականին կառուցողական են եւ մարդիկ էլ վստահում են։ Այսինքն վստահությունը այսպես է, որ դեռ չունենք մի դրվագ, որ պայմանական օրինակ բերեմ, եթե 1 կիլոմետր խողովակ են տվել, այդ 1 կիլոմետրից չի կարա պակաս ուղղակի 1 մետր լինի։ Այսինքն մարդիկ գալիս են, փորձում են, հասկանում են, որ ամեն բան ճիշտ է, եւ հետեւաբար ավելի լուրջ գործեր եւս նախաձեռնում են։ Պարոն Առուշանյան, մեկ հստակեցում, դուք առհասարակ ձեր դիրքորոշումները փոխել եք։ Խոսքը չի վերաբերում նրան, որ դուք Փաշինյանի ձեռքը սեղմեցիք, դիմավորեցիք եւ այլն, այլ առհասարակ ձեր դիրքորոշումներում փոփոխություն կա, թե փոփոխություն չկա։ Եթե նկատի, եթե ճիշտ Որովհետեւ ներողություն եմ խնդրում, ձեզ քննադատեց նաեւ այն կուսակցության ղեկավարը, որի մաս եք կազմել դուք, Վահե Հակոբյանի մասին է խոսքը, իրեն, եթե հարկ կհամարեք, չնայած ասացիք արդեն խոսել եք, բայց եթե հարկ կհամարեք, անդրադարձեք։ Տվյալ կուսակցությանը, որը դուք նշեցիք, որ ես ժամանակին եղել եմ այդ կուսակցության անդամ, այժմ ոչ մի կուսակցություն, դա ավելի քան 1 տարի է, որ ես որևէ կուսակցության չեմ սատարում, բայց նկատի ունեմ, պետք չի մարդկանց անցած ուղին, շատ կարճ ձևակերպեմ, այլ դրանով սահմանափակենք այդ թեման։ Չեմ կարծում, որ պետք է մարդկանց անցած ուղին մեկ վայրկյանում ինչ-որ դնել, քննարկել, քննադատել կամ ինչ-որ քայլեր դնել։ Իմ հայացքներում ոչինչ չի փոխվել, ես Հայաստանի Հանրապետության համար պատրաստական մարդ եմ, իմ պետության կողքին կանգնած եմ, եւ ինչ վերաբերում է իշխանությունների հետ համագործակցությանը, իշխանությունների հետ, նույնիսկ եթե ես եղել եմ կալանավայրում, համայնքապետարանը համագործակցություն ունեցել է։ Դա որևիցե կապող օղակ չունի, հա, այդ այն ինչի համար, որ ինձ քննադատում են կամ չգիտեմ, այդ խոսակցությունները ոչ տեղին են։ Համայնքապետարանը, այո, հենց նույն Խնձորեսկի մասով ասեմ, այդ նույն ժամանակ մենք, ես կառավարությանը ներկայացրել եմ վարչապետին էլ, տարածքային նախարարին էլ, որ օրինակ նույն Խնձորեսկ գյուղը սահմանամերձ է եւ ունի ճանապարհի խնդիր։ Գործընթացները փոքր ավելի դանդաղ էին եւ նրանք ահազանգել են, հանձնարարել են, այդ իշխանով արդեն տեղեկացած է, մոտ օրերս այդ նախագիծը կդրվի տենդերի։ Հիմա այս դեպքում ես չեմ կարող իմ անձնական շահով կամ տեսակետով հայացքներ ունենալ։ Սա ընդհանուր ես պատասխանատվություն եմ կրում, պատասխանատվություն եմ կրում 30,000 բնակչի համար, հետեւաբար չի կարող լինել, որ ասեղ սուբյեկտիվ ինչ որ անձնական դաշտում են այդ հարաբերությունները ունենում, այդպիսի բան չկա։ Եվ ավելին ասեմ, այդ նույնը եթե ես տեսնայի կառավարության կողմից, որ կա սուբյեկտիվ ինչ որ ընդգծվածություն Գորիսի կողմից, թե դոտացիան տալիս, թե սուբվենցիան ծրագրեր հաստատել, գոնե մի հատ դրվագ փաստ չկա։ Այսինքն, եթե անձնավորված չի եղել որևիցե հարց, հետևաբար իմ կողմից նույնպես չպետք է լինի որևիցե անձնավորված գործողություն։ Դուք կիսում եք այն տեսակետը, որ Փաշինյանի մոտ ընդդիմադիր աշխատողները փորձում են մյուս համայնքապետերին բանտարկված տեսնել ու գոռալ, որ մենք բանտարկել։ Ներողություն, չհասկացա ձեր հարցը։ Փաշինյանի մոտ ընդդիմադիր աշխատող կուսակցությունները ուզում են, որ որոշ համայնքապետեր բանտարկվեն ու իրենք այնտեղից Երևանից ասեն, որ քաղբանտարկյալ ունենք։ լավն էր ձևակերպում սկզբից։ Դե ես չեմ ցանկանա մեկնաբանեմ այդ միֆ կեղծիքը ընդդիմադիր աշխատողներին, թող իրանք էլ պատասխանեն։ Ամեն դեպքում ցանկություն չունեմ իրենց մասին։ Եվ Խնձորեսկում գործարանի վերաբերյալ, քանի աշխատատեղ է ապահովելու, տարածաշրջանային նաև ինչ նշանակություն է ունենալու, որտեղ սահմանապահ համայնք է, մենք տեսանք, որ թշնամին բավականին մոտ է, թշնամու դիրքերը բավականին մոտ են, բայց մարդիկ ցանկանում են, որպեսզի համայնքը զարգանա։ Հեռախոսները ներքև։ Փառքն Աստծուն, ոչ մի սահմանամերձ գյուղից արտագաղթ չունենք, ավելին ասեմ, մարդիկ, նույնիսկ այն մարդիկ, ովքեր ունեին արտագնա աշխատանք, հիմա չեն բացակայում գյուղից, որովհետև կարծում են, որ հարկ եղած դեպքում պետք է լինեն գյուղում և պետք է կանգնեն հայրենիքի կողքին։ Գործարանը Խնձորեսկում ոչ միայն այդ գործարանն է, ավելի մեծ ծրագրեր են իրականացվում։ Հիմա այնտեղ 3-4 տարի առաջ կառուցվել է ամբողջ խմելու ջրի խնդիրն է լուծվել, նու ամբողջական չի լուծվել, մոտ 80%, բայց փաստ է, որ լուծվել է 80%-ով։ Հիմա ամբողջական աշխատում ենք ոռոգման համակարգի վրա, որովհետև այն մեր պատկերացումները հետևյալն են, որ գյուղում այն ինչ խնդիրներ, որ գոյություն ունեն, գյուղացին ինչ խնդիր բարձրաձայնում է, համայնքապետարանը և պետությունը պարտավոր են այդ խնդիրները լուծեն։ Եվ այդ ոռոգման համակարգերը շուտով արդեն կավարտենք։ Ներողություն, բառը չգիտեմ, դամբան հայերեն ոնց են ասում, որ այդ ջրամբարների կառուցման հիմա ծրագրեր ունենք նույն Խնձորես գյուղում և ոչ միայն Խնձորես գյուղում, մեր բոլոր 9 խոշորացված բնակավայրերում էլ նման ծրագրեր ունենք։ Այսինքն, խնդիրը այսպես է, իմ պատկերացմամբ, մեր թիմի պատկերացմամբ մենք չպետք է սպասենք, որ գյուղում մարդը տենց ինքը ինքնահոս իր կյանքով ապրի, ինչքանով կարող է, այդքան ստեղծի։ Ոչ, մենք պետք է մոտիվացնենք, մենք պետք է նոր պայմաններ ստեղծենք, մենք պետք է ինքներս իրենց կողքին կանգնենք, իրենց հետ չարչարվենք, որպեսզի գյուղացին ավելի լավ ապրի, ավելի հարուստ ապրի, և քաղաքներում էլ, չեմ ուզում կոնկրետ մասնավորեցնեմ Երևանում, պայմանական Գյումրիում, թեկուզ Գյումրիում պետք է նկատի ունենա, կամ նույն Գորիսում պետք է նկատի ունենան, որ մեր գյուղերում արտադրված արտադրանքը պետք է հենց իրենք գնեն, որպեսզի արտադրողները, գյուղացիները ռեալիզացման խնդիր չունենան առհասարակ։ Շնորհակալություն։